Online ացում, մեր ողջ տեսականի օֆսրահը ձեր տանը։ Քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում քնված վարույթներով անցած տարի վերականգնվել է պետությանը պատճառված 27 միլիարդ 785 միլիոն դրամի վնաս, նախաձեռնվել է ընդհանուր 968 քրեական վարույթ, նախորդող տարվա 592-ի դիմաց։ Հակակոռուպցիոն դատարանի որոշմամբ Գագիկ Խաչատրյանին փոխկապակցված 5 գործերից մեկով Հոգուտ Հայաստանի կբռնագանձվի ավելի քան 2 միլիարդ դրամը գերազանցող գույք Երևանի Աճարյան փողոցում գտնվող շուրջ 16000 քառակուսի մետր մակերեսով հողամասը։ Հողատարածքը գրանցված է Ոման Լուկաշ Գրիգորյանի անունով։ Բագրատաշենի մաքսային կետում բացահայտվել է կանխիկ դրամական միջոցների ապօրինի տեղափոխման դեպք, կանխվել է 29 միլիոն ռուբլու գումարի ապօրինի արտահանման փորձը, գումարի մի մասը 15 միլիոն ռուբլին հայտնաբերվել է մեքենայից, մնացածը 4 ուղևորների մոտից, դեպքի առնչությամբ կազմված վարույթներն ուղարկվել են քնչական կոմիտե։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում մեկնարկել է Հայաստան խմբակցության պատգամավոր Լևոն Քոչարյանի եւ նրա ընկեր Սերգեյ Ասատուրովի գործով նախնական դատական նիստը։ Երկուսն էլ մեղադրվում են բողոքի ակցիաների ժամանակ ոստիկանների նկատմամբ բռնություն կիրառելու մեջ։ Քոչարյանի փաստաբանը միջնորդել է քննությունից հեռացնել գործով դատախազին, սակայն դատավորը մերժել է միջնորդությունը։ Քնչական կոմիտեն պարզել է Արմավիրի մարզի բնակիչ երկու եղբայրների և Արարատ մարզի անչափահաս բնակչի կողմից Իրանից Մաքսանենք ճանապարհով ներկրված թմրամիջոցների ապօրինի շրջանառությամբ զբաղվելու դեպք մի շարք հանգամանքներով։ Եղբայրներն իրենց մտերիմ 17-ամյա պատանու հետ Opel Magnis-ի մեքենայով ժամանել են Վայոց ձորի մարզի Արենի բնակավայրի տարածք, անչափահաս մտերիմի հետ համապատասխան տեղորոշման հավելվածի օգտագործմամբ նրանք փնտրել և գտել են քննությամբ դեռևս պարզման ենթակա անձի կողմից նախապես տրամադրված փաթեթավորված թմրամիջոց ոցի գտնվելու կոնկրետ կոորդինատը։ Հայտնաբերելով այն, 17-ամյա պատանին վերցրել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 500 գրամ քաշով թմրամիջոցի նմանվող հյուրեղանման զանգվածով փաթեթը մոտեցրել ավտոմեքենային, իսկ եղբայրներից մեկն այն ամրացրել է ավտոմեքենայի շարժիչի ծածկոցի տակ։ Այնուհետև նույն մեքենայով երիտասարդներն ուղևորվել են դեպի Երևան, սակայն ճանապարհին նրանք հայտնաբերվել են ձերբակալվել, իսկ փաթեթու մարկա 500 գրամ քաշով սպիտակ գույնի հյուրեղանման զանգվածը եղել է մեթամֆետամին տեսակի թմրամիջոց։ Փետրվարի 23-ին ոստիկանները Լոռու մարզում իրականացրել են հատուկ օպերացիա։ Պարզվել է, որ Վանաձոր քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող Տելոմականունով Արթուրին պետք է թմրամիջոց ուղարկվի Հրուշակեղենի տեսքով։ Ըստ օպերատիվ տեղեկությունների, Լոռու մարզի բնակիչ 38-ամյա Արշավիրը ձեռք է բերել թմրամիջոց և այն ցանկացել է տորթի մեջ քողարկելու միջոցով իրացնել Վանաձոր քրեակատարողական հիմնարկում։ Տորթը հանձնելու պահին ձերբակալվել է 5 անձ, քննությունը շարունակվում է։ Երևանի Գյուլբենկյան փողոցում զինամթերքի նմանվող կասկածելի առարկայի հայտնաբերման արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Երեք ահազանգ է ստացվել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակներից մեկի մոտ ռումբ կա։ Ոստիկանապետ Արամ Հովանիսյանն ավելի ուշ հայտնել էր, որ հայտնաբերված առարկան պայթուցիկ սարք չի եղել, այլ մուլյաժ։ Դեպքի հանգամանքները պարզելու նպատակով արգրավել են տարածքը տեսանկարահանող սարքերը, կատարվում են ապացուցողական ու վարույթային գործողություններ։ Արինջ Մոլ Արևտրի կենտրոնի ավտոկայանատեղիում թալանել են Ռուսաստանի քաղաքացու Volvo և Mercedes մակնիշի ավտոմեքենաները։ 47-ամյա Վադին Ախմեդ Զիանովը ոստիկաններին հայտնել է, որ փետրվարի 22-ին Ռուսաստանի քաղաքացիներ 22-ամյա Իլիա Պետրովը և 38-ամյա Ալեքսեյ Գավրիլովն իրենց վստահված ավտոմեքենաներից պահեստամասեր են գողացել քանդելու եղանակով։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ախմեդ Զիանովը ոստիկաններին ու քննիչներին հայտնել է, որ իրեն պատճառվել է 5 միլիոն 200 դրամի վնաս։ Փետրվարի 22-ին դանակահարության դեպք է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Չարենցավան բժշկական կենտրոնից ոստիկանության Չարենցավանի բաժին ահազանգ է ստացվել, որ մարմնական վնասվածքներով Պարեկային ծառայողի կողմից ծառայողական ավտոմեքենայով իրենց մոտ է տեղափոխվել մի քաղաքացի։ Մինչ բժիշկները պայքարում էին վիրավորի կյանքի համար, Չարենցավանի ոստիկանները պարզել են, որ նա Չարենցավանի 20-ամյա բնակիչ է։ Պարեկների շնորհիվ հայտնաբերվում է նաև հանցագործության գործիք դանակը։ Վիճաբանություն ծեծ Փարպեցու փողոցում 57-ամյա տղամարդը մահացել է։ Սպանություն փոքր մասրի գյուղի գերեզմանատան մոտ 19-ամյա երիտասարդը ձերբակալվել է։
մի դրվականի ոստիկանների հակաթմրամոլային պայքարից։ Փետրվարի լույս 15-ի գիշերը ձերբակալել եւ բաժինեն տեղափոխել 49-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է կանեփանման զանգված։ Տղամարդը հայտնել է, որ հայտնաբերվածը կանեփից պատրաստված թմրամիջոց է պատրաստել վայրաջ բույսերից անձնական օգտագործման համար։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 18-ի առավոտյան ժամը 5-ին ոստիկանության Տավուշի բաժնում հաղորդում տվեց Բերդ քաղաքի մի բնակիչ։ Նա հայտնեց, որ գիշերվա ժամը 2-ից 3-ի կողմերը ձայներ են լսել Մաշտոցի փողոցում գտնվող խանութի կողմից, մոտեցել և ճաղամանդակի արանքում նկատել են լինգ։ Ընդ որում ոչ մի բանի ձեռք չէին տվել, իրենց ուժերով պահել էին դեպքի վայրը, մինչ իրավապահները կհասնեին։ Դեպքի վայր մեկնեց բաժնի օպերատիվ խումբը, ականհայտեր, որ փորձել էին հանել ճաղավանդակն ու գողություն անել խանութից։ Բերդի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, իրականացվեցին անհետաձգելի գործողություններ, քրեական հետախույզներն էլ զուգահեռ իրացնելով օպերատիվ հետախուզական տվյալները, նույն օրը ցերեկը ժամը 13:30-ին իր տան մոտ հայտնաբերեցին Բերդ քաղաքի Աբովյան փողոցի բնակիչ 32-ամյա երիտասարդին, հրավիրեցին բաժին, որտեղ նա խոստովանեց, որ գողության փորձ կատարողը ինքն է։ Ըստ նախնական տեղեկության հանցագործությունն ավարտին հասնելուն նրան խանգարել էր պատահական մի մեքենա։ Մթության մեջ նկատելով մոտեցող լուսարձակները 32-ամյա երիտասարդը ենթադրել էր, թե կարող են ոստիկաններ լինել, ամեն ինչ թողել էր տեղում և շտապ հեռացել։ Տղամարդը ներկայացվել է Բերդի քնչական բաժին, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 141 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, բացահայտել են պարտադիր զինվորական կամ այլ ընտրանքային ծառայությունից կամ զորահավաքային զորակոչից խուսափելու 38, տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 18, թմրամիջոցի հայտնաբերման 13, մարմնական վնասվածք պատճառելու ֆիզիկական ներգործության և խարդախության 8-ական թմրամիջոցների հոգեմետ նյութերի դրանց պատրաստուկների կամ դրանց պրեկուրսորների մաքսանենգության 7, հոգեկան ներգործության 6, անձնական ունեցվածքի գողության 4, վստահված գույքը հափշտակելու, խուլիգանության և անհետաձգելի միջամտության որոշումը կամ պաշտպանական որոշումը չկատարելու 2-ական, ավազակության, կողոպուտի, բնակարանային գողության, այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 10 պատահար, 13 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։